Նախաքրիստոնյական հայ դպրության մասին կարևոր տեղեկություններ է հաղորդում նաև 5-րդ դարում ապրած հայոց պատմահայր Մովսես Խորենացին։ Դրանցից հատկանշական է 2-րդից 3-րդ դարերում ապրած ասորի նշանավոր գործիչ Բարդացանի մասին տեղեկությունը, որը 180-ական թվականներին Հայաստան գալով փորձել է քրիստոնեական մի ուղություն քարոզել հեթանոս Հայաստանում։ Նա մեր կողմերն եկավ հուսալով, թե կկարողանա որևէ հետևող գտնել վայրենի հեթանոսներից մեջ։ Բայց երբ ընդունելություն չգտավ, մտավ անի ամրոցը, կարդաց մեհենական պատմությունը, որի մեջ նաև թագավորների գործերը։ Նա բոլորը թարգմանեց ասորերենի և ապա նրանից հունարենի։